հավելով մասնավորի եւ պետության համագործակցությունը, որովհետեւ դրա արդյունքում որակական մեծ չափանիշներ են հաղթահարում, մենք որոշեցինք այդ պիլոտային, այսպես ասած, համագործակցությունը մասնավոր եւ պետությունը իրականացնել, եւ դրա հետեւանքով լավագույնները գտնում են թե աշխատանք իրենց մոտ, եւ թե աշխատանք նմանատիպ այլ ընկերություններում, որոնք որոշել եւս Հայաստանում առկա են։ Այնպես որ ես համոզված եմ, որ առաջին հոսքի արդյունքները բավականին ոգևորիչ են, 21.4 հոգին ստացել է պայմանագիրը աշխատանքային, եւ եւս 2 հոգի որոշել է Big Data-ի ուղղությամբ շարունակել իր կրթությունը եւ դիմել այլ ծրագրերին, որպեսզի ավելի խորացնել իրենց գիտելիքները։ Նման փորձը համագործակցության, այսինքն մասնավորը եւ պետությունը իրար հետ համագործակցումն բերում է շատ արագ եւ զգալի արդյունքներ, եւ կարծում եմ, որ նմանատիպ փորձառությունը հետագայի համար հիմք կլինի տարբեր այլ ընկերություններում նույնպես նման համագործակցությունը ներդնել եւ հասնել ավելի արդյունքների ավելի կարճ ժամանակահատվածում։ Այսօր կարող ենք փաստել, որ մեր նախագծի առաջին փուլը արդեն ավարտվել է։ Չնայած բավականին դժվարությունների, մենք հաջողությամբ ավարտեցինք առաջին փուլը, ունեցանք մեծաթիվ մասնակիցներ, որոնցից ոմանք այսօր ստարգացին աշխատանքային պայմանագիր, այսինքն մենք կարողացանք մարդկանց տալ հնարավորություն, որպեսզի զրոյից ընտրեն մասնագիտություն եւ իրենց մասնագիտությամբ անցնել աշխատանքի։ Հուսով ենք երկրորդ փուլը կունենա ավելի մեծ արձագանք, եւ սպասում ենք մասնակիցներին, նոր մասնակիցներին, եւ ինչպես առաջին փուլում, այնպես էլ երկրորդ փուլում լավագույններից ոմանց կտրվի հնարավորություն անցնել աշխատանքի մեր կազմակերպությունը։ Շնորհիվ կազմակերպչական խմբի դասավանդողների, բարձր մոմորակալման, բարձր մակարդ պրոֆեսիոնալների կողմից տրված մեր մասնախոսությունների, կարող եմ ասել, որ ամենից շատ հեշտ էր դրվում, այսինքն ենք ցույց էին տալիս, թե ինչ են ստանում, բայց գործընթացը եւ մասամաս բացատրելուց դու հասկանում ես, որ այնտեղ իրականում այդքան էլ դժվար բան չկա, եւ ուղղակի պետք է լավ հիշողություն ունենալ եւ աշխատասիրություն եւ ամեն ինչ պատրաստ։ Ցուցանցից եմ տեղեկացել ծած տրեյնինգների մասին։ Որոշեցի փորձել հնարավորությունը, ստացվեց, դասերը շատ լավ էին ընթանում, շատ լավ էին բացատրվում։ Նորից անմիջապես հետո տեղ ունեցա քննությունը, ես հանձնեցի քննությունը, ու ինձ առաջարկեցին աշխատանքային պայմանագիր կնքել դգուրոս կազմակերպության հետ։ Հնարավորությունը ձեռնվեց, որ աշխատանքի անցնեմ դգուրոս կազմակերպությունում, շատ ուրախ եմ դրա համար, իմ մաքսիմալ ուժերը ներդրեցի տրեյնինգներում, որպեսզի կարողանամ մաքսիմալ լավ արդյունք ցաբրել, որ կարողանամ աշխատանքի անցնել, եւ տրեյնինգներ ավարտվելուց հետո հրավիրեցին աշխատանքի, ինչի համար շատ ուրախ եմ։ Առաջին ծրագրավորման լեզուների մատվար սովորեցի, ամեն դասընթացից հետո ավելի ու ավելի հետաքրքիր էր սկսում դառնալ։